Առողջապահության հարցերի մշտական հանձնաժողովի ամենօրյա գործունեության առանցքում քաղաքացիների առողջության պահպանման հարցերն են։ Փորձ է արվում օրենսդրորեն ավելի հեշտացնել առողջապահական ծառայություններից օգտվելու կարգը։ Պատգամավորներ Նարեկ Զեյնալյանի և Լուսինե Բադալյանի հեղինակած օրենքով ներդրվել է մարդկային ներուժի պլանավորման և պահանջարկի բավարարման գործուն մեխանիզմ։ Հայաստանում բժիշկների անհամաչափ բաշխվածության խնդիր կա։ Մարզերում միջին նորմայից ցածր է բժիշկների քանակը, իսկ Երևանում 3 անգամ ավելի է։ Օրենքի հեյությունը այն էր, որ եթե ուսանողը պետպատվերով, այսինքն պետպատվերով է սովորում բժշկական համալսարանում, այսինքն նրա կրթության համար վճարում է պետությունը, ըստ այդմ ավարտելուց հետո պետք է առնվազն 3 տարի աշխատի այն բժշկական հիմնարկում, որտեղ կնախանշի լիազոր մարմին առողջապահության նախարարությունը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից Եվրոպական տարածաշրջանի 53 երկրում իրականացված հետազոտությունների համաձայն Հայաստանն առաջին տեղում է մահվան դեպքում ախտաբանաանատոմիական դիահերձումների քանակով։ Օրենքով նախատեսեցին, որ դիահերձարանները ախտաբանաանատոմական ծառայությունները պետք է գործեն միայն բժշկական կազմակերպություններին, այսինքն հիվանդանոցներին կից և նրանց լիցենզիայի շրջանակներում, այլ ոչ առանձին կազմակերպություն։ Նստաշրջանի ընթացքում իրականացված հաջորդ փոփոխությունը կատարվել է թմրանյութերի և հոգեմետ նյութերի մասին օրենքում։ Նախատեսվում է գործունեության ընթացքում թմրանյութեր կամ հոգեմետ նյութեր օգտագործող կազմակերպությունների լիցենզավորման պարտադիր պայմանի ամրագրում։ Հանձնաժողով 8-րդ գումարման 3-րդ նստաշրջանի ընթացքում գումարել է 7 նիստ, որից 5-ը հերթական, իսկ 2-ն արտահերթ նիստեր են եղել։ Հանձնաժողովը ոլորտային խնդիրների լուծման նպատակով բազմաթիվ աշխատանքային քննարկումներ է նախաձեռնել պատասխանատու կառույցների և շահագրգիռ կազմակերպությունների ներկայացուցիչների մասնակցությամբ։ Դրանցից մեկը վերաբերել է հանրապետությունում դեղերի շուկայում առկա խնդիրների վերհանմանը։ Գործող օրենքի մի շարք դրույթներ նորօրյա մարտահրավերների հետ համադրելի չեն։ Նախագիծը արդեն իսկ վերջնական փուլում է և հուսով եմ սեպտեմբերին այն կդրվի շրջանառության մեջ և սրանով փորձում ենք ապահովել հասանելիությունը տեղերի, մատչելիությունը և ամենակարևորը որակը, որ Հայաստան Հանրապետության բնակիչը ստանա որակյալ, հասանելի և մատչելի տեղորայք։ Տեղերի շուկայի դեղատնային գործունեության հետ կապված տեսչական մարմնին նախատեսվում է տալ որոշակի վերահսկողական գործառույթներ։ Չգրանցված դեղերը շատ-շատ են մեզ մոտ, անհասկանալի որակի և կասկածելի ծակման դեղորայք նաև առկա է շուկայում և բավականաչափ նաև դեպքեր ունենք հայտնաբերված տեսչական մարմնի կողմից։ Աշխատանքային քննարկումներ են եղել նաև բուժաշխատողների շարունակական մասնագիտական զարգացման գործընթացի հետ կապված։ Միջազգային կազմակերպությունների հետ բավականին սերտ համագործակցություն ունենք IRI-ի և UNDP-ի հետ, իրականացնում ենք մի շարք ծրագրեր, հետազոտություններ ենք պատվիրել նրանց հուսանողապահովության հետ կապված։ Միջազգային գործընկերների աջակցությամբ արտագնա քննարկումներ են կազմակերպվել մի շարք նախագծերի առնչությամբ։ Հանձնաժողովն այս ընթացքում սերտ համագործակցել է նաև ոլորտային առողջապահության նախարարության հետ, նախարարի հետ պարբերաբար քննարկել ընթացիկ խնդիրները։ Ակտիվ է հանձնաժողովի համագործակցությունը քաղաքացիների հետ։ Ամիսը 1 անգամ կազմակերպվում է քաղաքացիների ընդունելության օր։ Մենք հավաքագրում ենք իրենց տրված ինֆորմացիա, կլինի բողոք, կլինի առաջարկություններ կլինեն և այն խելամիտ առաջարկությունները բնականաբար ընթացք են ստանում, եղել են որոշակի առաջարկություններ, որոնք ենթադրաբար կարող են դառնալ օրենքի նախագիծ։ Քաղաքացիները դիմում են տարբեր հարցերով, բոլոր առաջարկներն ու խնդիրները քննարկվում և ստանում են պատշաճ լուծում։